Բարձս վերցնեմ ու գամ քո կողքին, անխաղաղ օրեր, գիշերներ անքուն, մտքերից այրվող անհանգիստ մարմին, որ իր բոցակեց անխապան հոսքով նման է ժայթքող հրելավային, որն իր ճամպեկին ինչ որ հանդիպի կրակե լեզվով լափում է իսկույն, չի նայում տարիք, հարազատ, օտար, թողնում է միայն հետքեր մոխրացած, հոտորկոտ ծովի ալիքներն անգամ հանգստանում են ու դադար առնում, և կապուտաչյա ծովի ջրերից լիառատ ժպիտ ամենուր սփռում։ Իսկ մարդկային միտքը բնության հակառակ անդադար իրեն ափից ափ խփում ու ամեն բեռը, որ կա աշխարհում, հատիկ առ հատիկ, անուն առ անուն, գեղեցկացնելով ու փայլեցնելով մի մեծ անծայրածիր պարկի մեջ լցնում, բեռից ճկվելով, գետին կպնելով, փխրուն ուսերին դրած է տանում, փոթորիկ մտքում, փոթորիկ սրտում, իսկ ականջներում սուլոցը քամի, Տերը կանչում է, սակայն ինչ օգուտ, որ մարդն այս ոչինչ չի լսում, չի տեսնում, ոչինչ չի տեսնում իր բեռից բացի, ոչինչ չի լսում, ոչ ձայնը Տիրոջ, ոչ ճիչը հոգու, միայն լսում է մտքերի փրփրադես ձայներն սպանող, բայց վաղուց ի վեր նավակի մեջ մեկը կա քնած, ով շատ հանգիստ է, խաղաղ, ամենակարող ու եթերային, պարզապես մարմինն այնքան է զբաղված, որ աննկատ է թողել փրկիչին ու դարձել գերին հենց իր մտքերի, գեթ մի աղաղակ, կամ էլ լոկ մի խոսք, ու նա կփրկի մտքի այդ ծանր բեռի կապանքից, ու Տերն իր ձեռքը կմեկնի մարմնին հոգսաշատ, պետք է աղոթքով Տիրոջն արթնացնել կամ էլ նրան միանալ ու կողքին ննջել։ Այդպես ենք այսօր շատերս կյանքում, թողնում ենք քնած Տիրոջը մեր նավակում ու չենք վստահում նրան ամեն բան կյանքում, փնտրում ենք լուծում մեր թերի ուժով, բայց պետք է միայն Տիրոջը նայել ու հաստատ մնալ և բարձրաձայնել, ոչ մի փոթորիկ ու ոչ մի քամի, իմ կյանքի նավը տեղից չի հանի ու չի սասանի, քանզի Հիսուսը իմ նավի մեջ է, քնած է հանգիստ, մեծ խաղաղությամբ, ես քեզ եմ վստահում կյանքս ամբողջովին, Հիսուս սիրելի, բարձս վերցնեմ գամ կողքիդ քնեմ, քանզի երբ հանգիստ ես դու, ուրեմն կայ մնավիս, ոչ մի փոթորիկ էլ չի տապալի։